կարող է հարցում, կարող է ստացվի, որ ավելի շատ մեր ֆրակցիայում ենք արտադրել, քան այլ ֆրակցիաներում։ Խնդրում եմ, էլի Դե զատո բոլորս ապրում ենք անասնաֆերմայում, այնպես որ նորմալ է։ Ձևակերպումներ անենք, որոնք վիրավորական բնույթ չեն կրում, էլի։ Անասնաֆերմա չկարդալը վիրավորական բնույթ չի կրում։ Բայց լավ։ Այո, իհարկե վիրավորվում է, վերաբերվում է քաղաքացիական պայմանագրի անդամներին եւ պատգամավորներին, մանավանդ այն պատգամավորներին, ովքեր կմիանան վարչապետին։ Ժողովուրդ, Comedy Club-ի նիստերն, հա, որոնք կմիանան վարչապետի անվստահության։ Գիտեք, տիկին Ջուլհակյան, եթե ձեզ 10 տարի առաջ մեր NDI-ում, օրինակ, հանդիպումների ժամանակ մեկը ասեր, որ դուք պետաիրավական հանձնաժողովի փոխնախագահն եք, այն ժամանակ էլ կարող ա ծիծաղայիք, որտեվ այն ժամանակ էլ դա լուրջ չէր։ Հիմա վերադառնանք կառուցողական աշխատանքային մթնոլորտին։ Բոլորը համոզվեցին, եթե մինչև հիմա համոզված չէին, որ ես այն մյուս ձևով էլ եմ կարողանում աշխատել։ Մենք բոլորս էլ այդ ձևով գիտենք, խնդրեմ։ Հիմա դրա համար էի ասում, ավելի շատ կվերաբերվի նրանց, ովքեր որ միանան։ Գիտեք, այդ հարցը շատ աննորմալ է հնչում մի քաղաքական ուժի ներկայացուցչի կողմից, իսկ դուք վերջերս հիշեցրել եք մամուլին, որ վաղուցվա կուսակցական եք, որի այն ժամանակվա քաղաքապետի թեկնածուն մտցրեց բաժանում սևերի եւ սպիտակների։ Այնպես որ ճիշտ հասցեով չեք հարցնում, թե ում ընտրողին մենք ոնց ենք վերաբերվում։ Մեր համար բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են ու մենք բոլորին վերաբերվում ենք նույն հարգանքով։ Սա ձեր վերջին հարցից։